Ողջույն։ Ողջույն։ Ինչու շատ են, չէ՞, գայի մեքենաները։ Պատուհանից էլ գիտես, անընդհատ ձեներ էր լսվում, աչք քաշել, ձախ քաշել։ Հետաքրքիր ինչ է։ Էն շոշի վրա էլ միլիցիա։ Լավ, ամսի 24-ը մայիսի։ Մայիսի 24-ն է, Հերարցի փողոցի վրա ենք։ 27-28 աստիճան, ջերմություն է, բայց երկու հատ կայծակ դենս լայթ երեկվա նման չէ, խփեց հեռվում, սարսափելի է։ Հերացից մոտեցանք, դասանույն դուր մոտեցանք, Գորյում, Գորյում, նախկին Կիրով, գնում ենք իմ չսիրած գործով միած զբաղվենք, Անահիտն է, չգիտեմ, շատ սիրում է զբաղմունքը։ Դե չէ, բաց արա կավուչկի, ոնց են ասում։ Փակագծերը, կավուչկեքը չէ, կավուչկեքը չակերտներն է։ Սկոպքի, հա, սկոպքի։ Ենք մազերս կնդենք, հայեր, Վարշավայի մոտ։ Անահիտը դրա համար է գալի, որ չկնդենք։ Անահիտը ուժեղ ղեկավարում է, դիրիժորը։ Ոնց են ասում, մի վաղ կար է, ասում էր գամ թրաշիտ պեսը կանգնեմ։ Հա, տենց կար թրաշիտ պեսը, ասենք երկար վաղթ, որ չեն սապրվում, ինչ-որ առիթով կամ ծույլությամբ։ Հետո էլ երևի գնում լավ ուտում խմում էին էլ, ես տենց չեմ թրաշվի, ճիշտ ասած ոչ մի անգամ, բայց այդ խոսքը լսել եմ, Նալբանդյանով իջանք, հիմա կթեքվենք Մոսկովյան, ու ես անջատեմ, որտև ուժեղ կանգնելու պրոբլեմ ենք ունենալու։ Ասա թեքվեցինք ու անջատեցինք։ Դարսի պես կանգնելու տեղ էլ ճարեցինք, վերջի հույսս էր ասի տեղ չլնի, այն էլ որտեղ ստեղ շատ-շատ հեքիաթային է կանգնելու տեղ գտնելը։ Բայց մի ժամանակ են դիմացի մայթը միշտ հեշտ էր ունեն կանգնել։ Այս մանկանը ես էլ եմ եկալել, չէ, հիմա տեսար, դիմացի մայթը երկու շարք էին կանգնած նույնիսկ։ Մի խոսքով, այս խանութը գործից հասկանում են, չէ, ուղղակի ընդլայնվել են, կեցցես, այս հենց է պետք գործ անել։ Ստեղ հիշում եք, առաջ 4-րդ ուբրավլենի պոլիկլինիկան էր, երիտասարդներին ասեմ, որ 4-րդ ուբրավլենին էլիտայի էլիտար պոլիկլինիկա էր, հիմա չէ, բժշկական կենտրոն է, տեսնում եք, ով ուզում գալիս է, ոնց են ասում, փողին մուննաթ, ես յամը էր աստեղ, առաջիններից էր քաղաքում դրեցին, ոտդ կախ ես հագցում, առնում։ Հա, ինչ-որ դանդաղ է, մեկ անգ հասանք։ Կարենն էլ ազատ։ Ահա, գլուխս լավ թեթևացավ։ Անահիտ կարող է, մեկ թեթև սոլիկ խոսամ։ Են ա մեկենան, նայեք ինչ հետաքրքիր տեղ ենք թե կանգնելու, այս մարշրուտկայի հետևը։ Հիմա գնում ենք Բյուզանդ փողոց, չէ, Բյուզանդի վրա էր, Մայրիկ ռեստորան, մերոնցից Անդրանիկին պետք է հանդիպենք, չնայած ինքը Անդրանիկ ա գրում, Անդրանիկին հանդիպենք, գնացինք։ Նալբանդյանի վրա խցանումի մեջ։ Լավ շենքա,
լոջաները ինչ մեծ։ Ասնե խփել են իրարանը դրանով։ Էստեղ մի ժամանակ ինչ լավն էր, չէ՞։ Օվը։ Հա, գենացվել են։ Հա։ Հաճախ գալիս էինք, հիմա արդեն չենք գալիս։ Բավոր ասում եմ, Պովրից շատ բանակախված։ Խոհարար Պովրը։ Ես բակը ես սիրում եմ։ Հա, հորքուրդ էստեղ էր, չէ՞ սկզբից ապրում։ Հա, մինչև մոտարապես ես 6 տարեկան էի։ Աստերեն մարդ, փոքր վաղթ որտեղ ելնում է, այդ տեղերը սիրում է, էլ է։ Հա, մանկության հիշողությունները ամենա խորն են ու ամենա ճոպլի է, ոնց է։ Ջերմ։ Ջերմն են, այո։ Այ, ծուցանակը մինասն է այստեղ ապրել։ Թե ոնց որ անձրև է, հա՞։ Հա, սկսվեց։ Սայատնովա է տանկյունին մտեցինք։ Եկրենք Սայատնովա։ Ժողովրդին ճանապարհ տանք։ Ուպոկվանք։ Ու, այս ինչ կանաչ է, նա ելը ծառերի ճյուղերը ոնց է կախվել։ Զորացել են։ Անի հյուրանոցը անցանք։ Շնչում է արդեն։ Հա, ինչ-որ լույս է ավարված առաջի հարկերում։ Դիվիժենիկը։ Այո։ Քո ասած շունչը։ Ու թեքվում ենք Սայատնովայից Աբովյան փողոց։ Ես մեր ծանոթը տնանք ստեղ, հա։ Հա, երեք չտվեցինք գումարը։ Հա, հեսա ինքն է, մեզ էլ կանչում, չէ, չենք կանգնի փողոցը դուրս։ Շարունակում ենք իջնել Աբովյանով։ Այո։ Ա, լավն է, փարթամացել է, չէ՞, բնությունը։ Ես վաղտը, ես բոլորի շատ դրամար եմ մայիս ամիսը սիրում։ Արմենի թատրոնը, փոքր թատրոնը, Բալդի, ես տեղեցել ենք թեքվելու, չէ, ուղղ ենք իջնում։ Հա, Արամի փողոցով թեքվենք։ Հա, հասկաց։ Ասնարի հրապարակը երեկ էինք։ Հա, բայց ես բանը չկար, նայ։ Ես ինչ է, հա, այդ կովիդի դեմ, հա, պատվաստումը։ Միկրոավտոբուսը երեկ չկար։ Չգիտեմ, հասցրեցի նկարել, թե չէ։ Ուտել Երևանը անցանք։ Առաջվա Աուքսը, Աուքսի շենքը։ Սա էլ ձեր շենքը։ Դես լրիվ հավաքել են։ Դե փոխվել է։ Հա, գիտեմ։ Պուշկինը անցանք։ Ուտել Ալեքսանդր։ Երեկ էր կակրաս, Արմեն, ես նայում էի, ինչ-որ հին վիդիո էր էլի բերել յութուբը։ Ու էս Ալեքսանդրը կառուցվում էր։ Հա՞։ Սա հյուսիսային Պողոտանը, իսկ սա մանկական աշխարհի շենքը, որը 20 տարուց ավել այս ինձ դատարկ գոյատևում է։ Սիրուն խալիներ են կախած։ Էստեղից ենք թեքվելու, հա՞։ Թեքվեցինք Արամի փողոց։
Չես ուզում ձերքդ վերցնես մի հատ այս պրոյեկտը նկարենք, թե չէ։ Դե դես ցույց տուր։ Հա, այս վերջերս մի թեթև ցույց տվեցինք։ Մենք շուտ ենք եկել, այնտեղ քիչնենք կնկարենք այդ մայրիկի մոտից։ Սա կոնսերվատորիա էր, չէ՞, շենքը ժամանակին։ Այո։ Եղեցիկ շենքը շատ։ Ու այստեղ այս պուլպուլակի ջուրը շատ համեղ է։ Են խաչքարները կորել են, Արմեն, հանել են։ Չէ, այս։ Հա, այս։ Այս։ Տղերքը։ Չկա, այնտես։ Նոր պրիտեկին երել։ Տեքվեն կողբացի, դեպի ձախ առամեն ճումս։ Ուս կսինք տարապերիս։ Ես բուլվարի անունը ոնց էր, Արմեն։ Նիսակ Մանուշյանի անունը։ Հա, Նիսակ Մանուշյան, ճիշտ։ Կանգնեցինք Միսակ Մանուշյանի ոնց որ անհայտը ասեց անվան այգին, էլի վարդեր կան, սկսել են համնեն դպրոց գործընթացը։ Են որը մի հատ ֆիլմ էր, ինչ որ մի հատ ֆիրմայի մասին, որ վարդերը աճացնում, ջերմոսներում բանում, մեծ քանակի։ Բայց ֆիլմի անունը բան էր, որ Հայաստանի վարդերը հոլանդականից լավն են։ Դրա համար նայեցի ֆիլմը, բայց ոչ մի բան չասեցին դրա մասին։ Հեղինակը հայ է ֆիլմի։ Հայ իհարկե։ Կողբացի փողոցն է, այս մեկը։ Ես մասը տենում եք սենց են շենքերը, սա հին շենքը վերանորոգել են, ես շենքը անեի դեռ շատ հավանում է, նոր շենքը սա, նոր կառուցած, հետո միած սենց շենքը, լռենք այդ շենքի մասին, հետո ես են եղբայրների շենքն է, հեղափոխությունից առաջ ծանր ճակատագիր են ունեցել, այնտեղ ցուցանակ կա մանրամասն, վախտին կարդացել ենք։ Եվ պատմել ենք ձեզ։ Մի հատ հիմա ժամը ճստենք, ես դրակը որոշենք, որ կողմ գնանք։ Ճստենք։ 20 րոպե կա, գնանք մինչև Հաշտոց պողոտան մի հատ տենանք, այս իշկ խիտ պատը, կանանչ։ Ես մի շենքի տակ X-ray ախտորոշում, հանեց, ստեղ… Ես շենքը նոր են սարքեք, գիտես ինձ թվում ա։ Մենք եստեղ եկել ենք Արմենի ինչ-որ նկարչական ցուցահանդեսի։ Դե էի ասում… Բայց ո՞րն էր, այդ շենքը չկա հիմա ոնց որ… Չկա։ Ինձ թվում ա այս սա, այդ շենքի տեղն են կառուցել։ Հա, եկանք, մանկական ստուդիա էր, չէ՞ այդտեղ։ Հա։ Է կարող այս սպիտակն են սարքել դրա տեղը։ Չէ։ Էն էր։ Այ այս մի շենքը հաստատ է սախ Բյուզանդի վրա առաջինը սարքեցին։ Այս մեկը։ Են օրն էլ դու որտեղ հիշեցիր ասիր Արտուրի բնակարանի նման է։ Այդ Բոյաջանի։ Հա, Բոյաջանի, հա։ Այնտեղ վերևը այդ տղան էր ապրում, կինն էլ նկարում էր, չեմ հիշում անունները։
Արտուր է տղայա։ Անունը հա, ազգանունն է ուզում ասի, Արտուր, հա, այստեղ կոնսերվատորիա էր ավարտել, հետո գնացել էր արտասահման։ Կինն էլ իմ ջալես բան էր, կամուրջներ սարքով էր ինչ-որ դից։ Հա, ինձ լուսանկարները ցույց տվեց իր սարքից։ Հետո տնանք էս գարդենները բացեցին, մեկը գարդն է, մեկը լատինա, թե լետինա, չեմ տեսնում նա։ Լեյտունա է, ինչ է։ Հա, լեյտինա։ Ես էլ փաստաթուղթը ցույց տամ, Միսակ Մանուշյանի անվան, ես Մարգարյան հիվանդանոցը, այս լեյտունա։ Լեյտունա է, լեյտանա է, չգիտենք, սա դուրսը ունի սեղանիկներ։ Դե բացվել է ուրեմն։ Հա, իսկ գարդենը կամ չունի էլ է, կամ չի բացվել, չգիտենք, ստեղ ցենց բաները նարել։ Ես էլ հետաքրքիր է, չէ՞, ճղերը լուսավորել են։ Սա ընդհանրապես օգում են, ինչքան գիտեմ, այգեգործները։ Ես գազոնն էլ ա գեղեցիկ, ես կլումբան։ Հա, կլումբան սկզբից ստուգեցի։ Տարբեր բույսեր են հավաքել։ Հա, այնտեղ հլը վարդի գործընթաց են սկսել, վարդեր կլնի։ Հա, ես գարդենը բիեր սպեցալիստը, բիերի վրա են մասնագիտացել, հետաքրքիր է իրանք է ներքում, թե Արնովի, Լծնովի է։ Չէ, ես գարեջրի տեղը հլը փագա չեն բացել։ Ես մեկը աշխատում ա, հրիվ բացը։ Ու դուզգանք Մաշտոց։ Շատրվանները տենում եմ, որ նիղթ։ Դես քամին ու բանը չի տրամադրում արոզնապես։ Ես ասել եմ, որ Երևան Պանդոկն ա վերցրել է Սիզնս ռեստորանը, Ուեն Վերջի կաֆեն, այդ ամբողջ բուլվարը հիմա իրանք են։ Ես նոր եմ իմանում։ Հա՞։ Չէ, չեն տեսել։ Երևան Պանդոկն ա վերցրել։ Այո։ Այսինքն որտեղ ծնունդը տարեցինք այդ հիմնարկից ձեռնարկությունը, հա՞։ Համսայ ա վերցրել, համնա։ Երեմյանները։ Երեմյաններ, հա։ Հա, այդ լավ ա, իրանք բան էին, չէ, ֆերմաներ ունեին իրանց սեփական խոզերը, կատնամթերքը, մսամթեր։ Այո, ես էլ Մաշտոցը, որտենց ձգտում էինք, ես իհարկե լավ կլներ, չլներ, շատ լավ կլիներ, մի քիչ գնա ինչ-որ տեսքի են դերել, այն մի վաղ լրիվ անկապություն էր, այնտեղ Չարենցի ընդհանգարանը, Անահիտի ծննդավայրը։ Արմ, բայց Դեմիրճյանի արձանը չդրեցին, հիշում ես, հա, ասում էին կդնեն, կդնեն մեզ բուլվարը, որ բացան, բացվի լրի։ Մեկ էդ խոստումը ստեղ դրած, մի հատ քար, հետո էդ քարը տարան այն ծայրը։ Իսկ հիմա կա էդ քարը, թե էլ չկա։ Մենք հիմա այդ վիճակում չենք ժամանակի տեսակետից, որ Վայ, Անահիտ, միկրոֆոնն եմ մոռացել դնում, ես ինձ էլ հանգիստ խոսում ենք, բաբշե չի լսում երևի առանց միկրոֆոնը։ Չէ, դժվար է ասել, բաբշե չի լսում, մեքենաներն այդքան շատ չեն, ինձ որ կդնեմ իհարկե հեսա, ես էլ մի հատ վեր հիշենք, ներ սեղանիկները են ինչ-որ, լավ, սա շատ մանրամասն ենք ցույց տվել, Միջալուց միակ անկյուննա, որը չէ ինքնուկ արել։
Որը? Այսա։ Հա, ես կամից ոչ բարձացել ենք, ոչ իջել ենք։ Ոչ, չենք։ Այս գարեջուրը ստեղ կնստենի, կարծում եմ, այն կողմը նրանք են նստել, այս կողմը, այսինքն գեղեցիկ արդեն ձևավորել են մարդիկ, հեսա շուտով կսկսեն, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եք։ Նորաքույրը ձեր մոլի երկրպագունն է, շատ կարևոր լավ գործ եք անում։ Որտեղ է ձեր մորաքույրը ապրում։ Էջմիածնում։ Էջմիածնում նայում, հա։ Մեր անգամ ասեմ, արի, ասում արի դու ինքդ գնանք Մանարի, ասում ես քան ժամանակ չունեմ, հետո ասում եմ ամսացրու ներկայացնեմ ամեն ինչ։ Մերսի շատ։ Եղավ, դե կասեք այսօր ձեզ նայի։ Եղավ, մերսի։ Այսօր սենց ժամանակակից արվեստի գործը, այնտեղ էլ Վալմարի գալերիա, արվեստի սրա, այո, արդ գալերիա, դե հայրեն գրացել օգտվեցի առիթից, էլ ես ինչքան շատ ես աղբամանները, մեկ, երկու, երեք, չէ, վեց հատ, ես բարձրարանք շենքերի համար, հա, հա, երևի, Բա Դավիթ ես կունը որտեղ են լցնում, այդ ուշադրություն չեն դարձրել։ Մեր Դավիթը։ Հա, այդ նոր թաղամասը։ Նկատել ես դու։ Չէ, չէ, չէ։ Մուսորոպրովը չի հաստատ։ Բայց ճիշտ ես ասում, երբեք ուշադրություն չեն դարձրել։ Այն չավես այս բալկոնները մնայի։ Աթորները դերա։ Սա ուտել է, հա, հենա նիքի վգրած է։ Վայ, հա, հյուրանոց, հա, ես էլ աշմում ես հարևանները սա ոնց են նույն։ Ընտանեական հյուրանոց։ Ընտանեական հյուրանոց, հա։ Կապելու փաստ, քեզ կապում։ Այս հյուրանոցը դուրս եկավ ինչ-որ։ Ճիշտ է, դեպի Բաքի կողմը շինարարություն ա գնում, հյուրանոցի այն կողմը հաճելի չի լինի։ Դե ես չեմ դուք եք, հլ ես փողոցի լենքը նայեք, ու ես շենքի բարձությունը, այդ ոնց է կոչվում։ Անցնենք են մայդ, այս ենց աղջիկները գեղեցկանում են, ես էլ մեր Հանդու կարապ Սվերլով փողոցը։ Այստեղ դորզա, բայց մենք Անտրանիկը հրավիրեց ընդեղ մայրիկ, գիդեր պաստորեն, որտենց ռեստորան կա։ Այս շենքեր, հավայ, ին Երևանն է շարունակվելու, ուզում է ասել լավ, որ կանդեն ինչ են սարքելու, հետո հիշեցի։ Դե արդեն ես բարձրարկների կողքը ես նույնիսկ անիմաստ է սրանք թողելը, մի տեսակ անկավ կնայվի։ Ես ա մայրիկը, բայց մենք շուտ եկանք, ութ ա պակաս, էն ինչ պարկեր են դրած ընդեղ։ Եկել վատեր երաշտություն է միացրած, են կողմից եկանք, ընդորում կենթանի երաշտություն չի, զապիս էր։ Ես Անտոն Քոչինյան փողոցնա, ես Անահիտնա, ես էդ Ռամադայի ռեստորաննա կարծեմ, են կողմը Ռամադա հյուրանոց էր, չէ։ Դե մի քիչ գնանք, տենանք, լմյած տեղից նայենք, նախ տենանք ինչ են անում։ Չէ, ստեղ համարը բան չեն արել, են փոքրիկ երկիչների շենքն էլ ոչ մի բան չեն արել, ոնց որ փլվել էր, տենց էլ մնացել է, են էլ են Պուշկինի վրայի երկու անկապ շենքն է։ Դե, ստեղ կանգնած են աշխատանքները։ Բան երևաց։ Դե կանգնած են աշխատանքները, բան չեն անում։ Այս մասը, հայր, այն Շվեյցարիայի տղան է։
ֆինանսավորում։ Ոնց էր ազգանը խանութի անունը։ Խանութը Frank Miller-ը, բայց իր ազգանը ոնց էր։ Սերմակեշ, հա։ Սերմակեշ, ինչ որ տենց ազգանունով տղա է։ Սերմակեշ երևի չկա, հա։ Սերմակ, չգիտեմ, մի խոսքով ով որ գիտի հասկացավ։ Ընդ որում ինքը շատ լավ տղա է, շատ մեծ բարեգործական գործեր է անում, բայց այստեղ չգիտեմ։ Ողջույն։ Մի րոպե միկրոֆոնը հանեմ։ Հասկացա, ձեր մայլեկն ենք եկել։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Լավ, լավ։ Լավ է Երևանը։ Լավ։ Չի հիասթափեցնում։ Վատմանները չհաշված։ Վատման։ Հլա ասա, մերկու հատ վատման ասա։ Ինչ ասեմ, բրո։ Մոտիկ մարդ ես, դու էլ որ չասես, ով պիտի ասի։ Լավ բան չկա, ամեն ինչ էլ վատ է, էլի։ Սա վատ է, հա։ Լավ։ Դանես ցույց տա, չէ։ Լավ, ո՞նց ես, հա։ Ինքան բան կգրեն քեզ նոր դիմանաս։ Ինչև եք այստեղ։ Շատ եմ մնալու, բայց կարող եմ հունիսի վերջին գնալ։ Հա։ Դե լավ։ Գնացինք։ Լավ տեղ ես ապրում։ Երբ ենք մի հատ այդ թթի արախը։ Թթի արախը, չէ։ Հա։ Լավ։ Լավն էր, բայց քիչ էր։ Իմ վրա։ Okay. Լավ է։ Տեսություն։ Լավ, հիմա մի հատ լուրջ ասա Երևանի մասին, թե չես ես կմնա։ Գործ ունեմ, դե պիտի տենան, հիմա գործ ունեմ։ Լավ։ Գնացինք։ Լավ է։ Բայեր դասա, նախ մի հատ ներկայացի։ Ես Կարո Պարոնյանն եմ։ Այո։ Հայաստանին մի հատ Ստալինապետք երեք հատ է բերիա։ Որպես երկիրը երկիր դառնա, բավո։ Այսինքն վերան 3 անգամ շատ։ Հա, հա, հա։ Հա։ Անպայման, թե չէ ուրիշ ձև չկա։ Եղավ, Կարո ջան, եղավ։ Լավ, լավ։ Դու ձեր Լոս Անջելեսում Ստալինու վերա բերեք։ Լոս Անջելեսում կարող եք բերեք, ես Լոսից չեմ, ես Նյու Յորքից եմ, դու մոռացալ ես։ Վայ։ Նյու Յորքին հաստատ Ստալին պետքա։ Լենին դե գլուխ չի անի։ Չէ, գլուխ չի անի։ Եղավ, Կարո ջան։ Լավ ես, տեսնում ես։ Լավ որ քեզ։ Լավ այ։ Ահա, յա, ողջույն։ Լավ ենք։ Ես նա Ֆրիմենը լրիվ գո, հա։ Կարոյի ելույթից։ Ինչ կիսակատակով էր իհարկե Կարոն, բայց հիշում եք, Պուշկինի հյուրանոցին էինք։ Հա, երկու շաբաթ առաջ հանդիպեցիք, ես չկայի։ Ես հետս թթի արաղ էի վերև, բայց այդ ուրիշ տեղից էր, այս անգամ պետք է ուրիշ, հա։ Ոչինչ, Զեյթունի թթի արաղ կբերեմ։ Պարզավոր չի զիջում։ Չէ, մոտեցանք հին Երևան պրոյեկտին։ Հիմա տենանք ինչ արվի, ինչ չի արվի։ Ես մի շենքը համարյա ավարտին համոտենում։ Մնմայն վերև են բաներից դնեն, հա։ Ապակիներից։ Մեստեղ էլ առանձնապես, թե հա, ժամը ուշ է, ուզում եմ ասել, գործ չեն անում առանձնապես, բայց ժամը ուշ։ Յոթն է արդեն առնում։ Հա, յոթին գործանելը սխալ է։ Դե լավ, մեր ժամը լրացավ, գնացինք։ Սա էլ չմնա են Աբովյան ժանգոտ շենքի նման տարիներով ես նույն վիճակի։ Հա, չէ, չէ, սա կոնկրետ փող են դրել, ինչքան գիտեմ, մեջը արդեն սաղ վաճառված է։ Ամեն մեկը գիտի ինչ օբյեկտ պետք է բացի։ Հա։ Դե վերջի անգամ որ խոսել եմ Լևոնը Վարդանյան, այդ հեղինակը, այդ հին Երևանի, ասաց որ տեղի բնակիչներին չեն կարում, շատ մեծ գումարներ են ուզում։ Մի կողմից ոնց որ թե ճիշտ են անում, բայց մյուս կողմից այս քոնցը դերն
Կարո՞ղ եմ, բայց մտածեցի 3 հատ բերյա որ գա։ Կողքի հարևանները կգրեն, տունը ձեռքդ կառնեն։ Ումի։ Հա, բայց ի՞նչ։ Մռացել ես։ Արե գնանք մի հատ սուրճ։ Անանիմ կա հենգերը։ Արե գնանք մի հատ սուրճ վերասիրեմ երևա։ Չի, պայմանավորված ենք ես։ Հայրիկուն պետք է հանդիպենք։ Դե չէ, հաճույքով կգայինք, մի հատ էլ բնակարանդ կնայեինք։ Ստեղեմ երեկոյան ներկա բացակա, հա՞, գնացինք, հաջողություն։ Բանա ճիշտ չեմ ասում, բերան որ եղավ կգրեն էլի կողքից, կասեն ես որ դեից ես փողերը ես մարդում բան մենակ ընդ չի կսկսվեն էլի բոլոր ամեն մի հարևան մյուս հարևանի վրա դանոսներ գրի, չեմ պատկերացնում, այսենց են մարդիկ, մի բան ուզում են, հետո այդ որ տալիս է աստվածը, սկսում են փոշմանել, լացելնել, մենք չենք ուզում որ խանութները Marlboro հիմա էլ դժգոհում ենք։ Ահա, մայր ռեստորանի ներսում ենք, ընդեջ ծխողների համար էր, սկզբից ընդեղ նստեցինք, հետո հասկացանք, փոխվեցինք ստեղ, Անդրանիկն է, Պասադենայում ապրում, եկել է, ողջույն, կնոջ քույրն է, ընկերուհին է, Անայդանա, էլ մի հատ նայեք, հայր, ես Անդրանիկի բերած այսենց խուրջին ա մի հատ բերել, ահավոր, բայց մեջը երկու հատ տեխնիկա կա, այդ ընթացքում կծանոթանանք իրար հետ, Անդրանիկ ջան մի հատ բան կա, չեմ կարա չասեմ, ուրեմն Անդրանիկը այն մեր նայողներից ա, որի մասին ես բարձրացրեցի։ Ագորին պարկելուց Անդրանիկ քնելուց առաջ երազում եմ այդ տենց ունկնդիր ունենալ։ Հիմա ես միթե թեև ասեմ կպատկերացնեք։ Նախ սաղ վիդեոները նայելը Երևանը Երևանը լրիվ սովորելա։ Առաջի անգամ այեք Երևան։ Սա խանութները, փողոցները, մի խոսքով ինչ որ ցույց եմ տվել, մանրամասն սաղ գիտի Անդրանիկը, այդ առաջինը։ Երկրորդը ասեմ կզարմանաք, Google Maps-ով ինքը փողոցները նայում է, որ փողոցները որ անցնում ենք։ Հա, իմիջալուց Անահիտը շատ նեղացած է, որ ես հոյակապ սեղանից բան չթողեցինք, նոր եմ սկսում նկարել։ Ուշ գլխի ընկա։ Այդ Անահիտի դառնա։ Չէ, հայր ջան, հիմա մենք հրաժեշտ ենք տալիս, Անդրանիկին պետք չի բացատրել, ինքը շատ լավ գիտի։ Անահիտ աղջիկների մի հատ ռեժիսուրը արաբա։ Անդրանիկը ասեց, ես ասեմ Անդրանիկ ինչ ասեցիք, ասեց ես ամանչում եմ, ես ասեցի խոսակ, դե համարի Անդրանիկի տեղը սաղ ասեցի, Անդրանիկը ասեմ Պատրիոնի ոնց եք վերաբերվում, Անդրանիկը ասում է այդ Պատրիոնը նախ այդ մեկից հինգ դոլարը հանեք, ով ինչքան սրտով գալիս է, հետո ասում է անպայման մարդ կարող է լինի, որը ուզենա միանվակ տա, ոչ թե ամեն ամիս ինչ-որ 5 դոլար կամ 1 դոլար, ժողովուրդ ջան, այդ սաղ կա, չգիտեմ Անդրանիկը տեղյակա թե չէ, այնտեղ որ մտեք նկարագրությունների մեջ, համ Պատրիոնը կա, համ էլ կամ միանվակ, եթե ուզում եք ուղարկեք PayPal-ով ներքևը, չէ Անդրանիկ ջան, ինչ ուզում էիր ասեցի, մեկ էլ շատ ջղայն է, որ Դավիթը մեր տուն չի գալի, չի նկարում, ասում է ձեզ ռեկլամա է պետք, և այլն, և այլն, մի խոսքով Անդրանիկը լրի ֆանատա, իրան մի լսեք շատ։ Հիմա հրաժեշտ ենք, հա, երկու հատ էլ հոյակապ տղա ունի, և այլն, և կինն էլ Երևանից է, հիմա անդեղա, շատ լավ ընտանիքը, վերջը, անցանք հրաժեշտի, հայր, լավ մնաք։ Ստեսություն ձեզ, այսօր էլ սենց անցկացեցինք, ռեժիսորը ասում է ձեռով արեք։